Տավուշի ողջ սահմանագծից մինչև անվախի դիրքերը մեր սիրելի եղբայրներին մեր ողջույնը հղելով իրենց միջոցով հարության, հույսի, հաղթանակի, վերականգնումի, բազուկների անսասանության, մտքի մաքրության, հոգու առության, կամքի համառության պատգամն ենք հղում մեր ողջ բանակին, Արցախի ողջ երկայնքով սահմանագծով եւ այնտեղ որտեղ կանգնած է հայոց քաջարի զինվորը եւ սպան։ Մեր խնդրանքն ենք հղում այս երկրի վրայից, ոչ միայն այս սուրբ տաճարից, այլ մեր բոլոր բնակավայրերից։ Մեր խնդրանքը, ծնկաչոք աղաչանքը, մեր նույնության ձգտումը հղում ենք դեպի երկինք, Քրիստոսի հարության մեջ գտնվող մեր սիրելի զավակներին, եղբայրներին ու հայրերին, անմահության ճանապարհորդներին, որոնց կյանքի գնով, որոնց անմահության անսայթակ ընթացքով այսօր դեռ մենք փորձում ենք մեր գոյությունը այս կամ այն կերպով պահել այս երկրի վրա։